Գաղտնիության доступ չունեցող մարդուն, օրինակ, նույն պաշտպանական այդ ամրացված շրջան չի կարելի գնալ։ 50 հոգանոց խմբերը բայց ո՞նց են գնում։ Ո՞նց են գնում։ Միջազգային տուրիզմի զարգացումն է դարձրեք։ Տուրիզմի զարգացումն է դարձրեք։ Բայց այստեղ կա մի հատ կարևոր բան, առավոտվանից գիշերը պարտանում եք, այ տեսեք, ամրոցներ ենք սարքում, ամրոցներ, լավ, Գեղարքունիքում այդ ամրոցը 6 տարի առաջ կարիք չկար, չէր սարքելու, դրա համար չէր սարքվում էդի։ Ջերմուկի ուղղությամբ այդ ամրոցը սարքելու կարիք չկար, չէ։ Կապանում դրա կարիքը չկար։ Մի քանի օր առաջ Ադրբեջանի բանակի ազգային հերոս է խոսում, մտած թունելներով, ման է գալիս ու ներկայացնում է, թե ինչ ինժեներական աշխատանքներ են եղել։ Շատ հաճախ, ի դեպ, ադրբեջանցիները այդ ամբողջ Արցախի առաջնագծի պաշտպանական համակարգը շատ հաճախ կոչում են Օհանյանի պաշտպանական գիծ։ Հիմա ասում եք, եկեք գնանք այդ ամրոցը տեսնենք։ Երևանի քթի տակ էր ավելի լավ է այդ ամրոցը տեսնել, թե օրինակ Աղդամում ու չեմ անում մեկ այլ հեռավոր հարյուրավոր կիլոմետր Երևանից հեռու տարածքներում։ Կգանք, կտեսնենք էլ բնականաբար։